Եթերում այ պերսոնան է, ծանոթանանք այսօրվա իմպյուրի հետ։ Նրա դերերը վառ են, տպավորիչ, խաղն էմոցիոնալ, ինչպես կերտած կերպարները։ Այսօրվա իմպյուրին հեշտ է նույնականացնել թատրոնի կամ ֆիլմի իր կերպարների հետ։ Կարճ մի շփում և տպավորությունը անմիջապես փոխվում է։ Կարծում եմ բնույթով մաքսիմալիստ է, կամ ամեն ինչ կամ ոչինչ սկզբունքով է առաջնորդվում։ Անեզր սիրով է սիրում թատրոնը, մի աշխարհ, որտեղ ներդրել է իր բոլոր ռեսուրսները, կարողությունները, նվիրումը։ Ասում են շատ ընկերասեր է, նաև հուսալի խաղանկեր։ Նկատեցի նաև, որ խրոխտ կեցվածքի ներքո փխրուն սիրտ է բաբախում։ Աչքի ընկնող է նաև կնոջ նկատմամբ իմ հյուրի վերաբերմունքը։ Երբ պարոն Սաֆարյանի տիկնոջը հարցրեցի ամուսնու և իր սիրո մասին, կինն այսպես արձագանքեց. «Բառացի եմ մեջ բերում. Պետք է սիրվել, հասկանում եք, պետք է ձեզ շատ սիրեն, պետք է պաշտպանեն, դողան ձեզ վրա»։ Այսքանը բավական էր հասկանալու նրանց երջանկությունը։ Հայ պերսոնայում դերասան Ալբերտ Սաֆարյանն է։ Ալբերտ Անուշավանի Սաֆարյան ծնվել է 1963 թվականի օգոստոսի 1-ին Թբիլիսիում։ 1984-ից 1988 թվականներին սովորել է Վրացական Պետական Թատերական Ակադեմիայում։ 1986-ից 1988 թվականներին աշխատել է Թբիլիսիի Պետրոս Ադամյանի անվան Հայկական Պետական Թատրոնում։ Խաղացած ներկայացումներն են «Խաթաբալա», «Չարդեի մորաքույրը», «Պատուհանից դուրս գարուն է»։ Վերջին ներկայացման համար արժանացել է լավագույն դերասան մրցանակի։ 1991 թվականին «Կանչեցին» ներկայացման համար արժանացել է Վարդան Աժեմյանի անվան մրցանակի։ 1996 թվականին տեղափոխվել է Երևան և մինչ օրս աշխատում է Երևանի Գաբրիել Սունդուկյանի անվան Ակադեմիական Թատրոնում։ Խաղացած ներկայացումներն են «Հին աստվածներ», «Զոպոս», «Դատարանն է գալիս», «Ռուզան», «Տրամվայի ցանկություն», «Ջոն արքա» և այլն։ Նկարահանվել է «Բանտապետ», «Կարագին նժդեհ» ֆիլմերում, ինչպես նաև «Որոգայթ», «Դիմակահանդես», «Դժվար ապրուստ» հեռուստասերիալներում։ 2013 թվականին արժանացել է Հայաստանի վաստակավոր արտիստի կոչմանը։ Պարոն Սաֆարյան, բարև ձեզ։ Բարի երեկո։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք հաղորդման հրավերը։ Ես եմ շնորհակալ, որ ինձ հյուրընկալել եք։ Արմատները կարծես թե տանում են Թբիլիսի։ Ով կա Թբիլիսիում։ Հետաքրքիր հարց անմիջապես, ուրեմն ասեմ, որ արմատները տանում են մուշ, ավելի ճիշտ։ Պապերս մշեցի են, իսկ Թիֆլիսում ունեմ իհարկե հորեղբայր, հորաքույր, կարելի է կոչել իրենց ընտանիքներով բնականաբար, հայրս ծնվել Թիֆլիսում, պապս մանուկ հասակում տեղափոխել են, ավելի ճիշտ էսպես կլինի ասել, և ես իհարկե նույնպես ծնվել ու ապրել եմ Թիֆլիսում 34-35 տարի, անցյալ դարի երկրորդ կեսի 13 թվից հետո, այսպես, 63 թիվ։ Ինքը Թիֆլիսում ածնվել, իր համար Թիֆլիսը իր երկրորդ հայրենիքն է, դե մարդն դեղ ածնվել, շատ է սիրում այդ քաղաքը, ինչպես ես Երևանը, կամ ինքն էլ։ Մոր հետ էր եկել, հորը շուտ է կորցրել, 9-րդ հարկում էր ապրում Դավիթ Հաշենում, և երբ որ ես գնում էի Ալբերտին, որպեսզի ինքը իջներ գնայինք, անպայման բարձանում էի, որ մի հատ մորը տեսնեի, շշմելու կին էր, բարի, շշմելու լավ մարդ էր, և ես ստեղից հասկանում էի, որ բաց սենց մորից սենց տղա կլինել է։ Նաև աշխատել եք Թբիլիսիի թատրոնում։ Այնտեղի թատրոնում ի՞նչ կա, որ այստեղ Հայաստանում չկա և գուցե հակառակը, ի՞նչ ունենք մենք, որ այնտեղ Թբիլիսիի թատրոնը չունի։ Հետարքիր հարց։ Նայեք, սկիզբը, օրորոցը կարելի ասել եղել է Թիֆլիսի հայկական թատրոնը, որտեղ ես սկսել եմ։ Իդեպ ավարտել եմ նույնպես Թիֆլիսի թատերական ակադեմիան, հետագայում բնականաբար տեղափոխվել արդեն Երևան։
Ինչ կար Թիֆլիսում, ես իմ հանդիսատեսին, հա, թույլ տվեք ինձ այդպես ասել այս պահին, շատ եմ կարոտել եւ կուզեի, որ ինձ նորից ծափահարեին Թիֆլիսում, ես կարծում եմ դեռ առիթը կունենամ իհարկե։ Գիտեք, կա բան, որ չես փոխարինի ոչ մի բանի հետ, օրինակ հենց նույն այդ հանդիսատեսը այսօր այլ կերպ է մոտենում հայկական թատրոնի խնդրին, հարցին, որտեղ այն ժամանակ, երբ որ ես էի աշխատում, նա նախ ուրիշ երկիր էր, Սովետական Միությունն էր, թատրոնը ուրիշ անուն ուներ, կրում էր Ստեփան Շահումյանի անվան անունը, հիմա Պետրոս Ադամյանի, եւ ասեմ, որ 1858 թվականից ի վեր գործում է առ այսօր։ Սա արդեն ինքնին ինչ-որ բան ասում, խորը պատմություն ունեցող թատրոն, թեև Սունդուկյանի անվան թատրոնը համարվում մայր թատրոն, բայց կրկնակի անգամ տարիքով փոքր է, համարյա կրկնակի տարիքով փոքր է։ Իսկ ինչ կա այստեղ, սա հայրենիք է, որը ես հավասարաչափ սիրում եմ, ես թույլ տրվի ինձ ասել, որ երկու հայրենիք ունեմ, հա, Թիֆլիսը և Երևանը Հայաստան աշխարհով, Թիֆլիսը հենց Թիֆլիսի մասին եմ միայն խոսում, ոչ Վրաստանի, իսկ Երևանը Հայաստան աշխարհով, եւ իմ արմատները բոլոր դեպքերում ես ուզում եմ այստեղ խորացնել, այստեղ լինի այն ամեն ինչը, ինչ ես անում եմ ու հետագայում պիտի անեմ։ Պարոն Սաֆարյան, ասում են թատրոնի աշխարհը բավական բարդ ու խրթին աշխարհ է, եւ այնտեղ ապրելու եւ լինելու համար ամուրջ արդար են պետք։ Ինչպեսի ճանապարհ է անցել Ալբերտ Սաֆարյանը, արդյոք այդ ճանապարհը ձեզ համար շատ քարքարոտ է եղել։ Ցանկացած ճանապարհը քարքարոտ, առավել ևս թատերական աշխարհի ճանապարհը։ Գիտեք, մի անգամից ուզում եմ ասել, որ մեր ասպարեզը, թատերական աշխարհը, այնքան մեծ է, այնքան լայն է, որ բոլորի համար էլ տեղ կա, բոլորն էլ կարող են իրենց գտնել, թե բեմում, թե հեռուստատեսությամբ, կարող են ունենալ իրենց տեղը ի վերջո, այլ բան է, թե ինչքանով շրջանակը նեղ կլինի իրենց համար, հա, այս բոլորի համար հասկանալի լեզվով ասեմ, փոքր կենտրոնում կլինեն, մեծ կենտրոնում կլինեն, թե արվարձանում կլինեն, բայց կլինեն, պիտի պարզապես խելացի լինեն ու հասկանան, որ բոլորը չի, որ կարող են գլխավոր դերերով ներկայանալ ու ձգել, քաշել, հա, ինչպես թատրոնում սովորաբար ասում են, քաշել, կարող ես քաշել այդ դերը, կարող ես դնել ուսերիդ ու տանել այդ դերը, սա շատ բարդ բան է, բոլորին թվում է, սովետական ժամանակ բան կար, մի տեսակ երիտասարդները, եթե չէին կարողանում իրենց գտնել, գնում էին, դառնում էին, այսօրվա լեզվով ասեմ, ոստիկան, միլիցիոներ, հիմա մի տեսակ խառնվել է ամեն ինչ, ասում է, դե լավ, որ ոչինչ չանենք, ոչինչ չկարողանանք անել, գնանք դառնանք դերասան սերիալում նկարվելու համար, ինչը շատ վատ է, շատ, ասենց ընդգծված վատ է, այդպես պետք չի, կարելի է լինել քիչ շնորհքով, կարելի է լինել շնորհալի, կարելի է լինել տաղանդավոր եւ այլն եւ այլն, կարելի է ընդհանրապես չաշխատել թատերական ավարտելուց հետո, չծառայել, ներեցի ոչ աշխատել, այլ չծառայել բեմին, այլ լինել կիրթ հանդիսատես, պարզապես մարդը պիտի կարողանա ինքն իրեն տեսնել այդ ամեն ինչի մեջ, ինչը շատ բարդ է, հեշտ չի թատրոնի ճանապարհը, հեշտ չի դեր ստանալ, հեշտ չի, ամեն օր պիտի հաստատվես, ամեն օր ցանկացած դերով, վաղը մյուս օր ես մի նոր դեր եմ ստանալու ու ես փորձելու եմ այդ դերի մեջ էլ փորձել մարդկանց համոզել, որ ես կարող եմ նաև այդ դերը մարմնավորել, սա ամեն անգամ ոնց որ թեպետ ապացուցելու ոչ մեկին ոչ մի բան չունես, բայց արի ուտես, որ կա, ինքդ քեզ պիտի ապացուցես, որ այս դերն էլ կարող եմ խաղալ, այս դերում էլ կարող եմ լինել համոզիչ, այս դերով էլ կարող եմ չակերտավոր խաբել հանդիսատեսին, որ հույզ առաջացնեմ մոտը, որ տխրի հանդիսատեսը, որ ժպտա, ծիծաղել բառը չեմ սիրում, թատրոնում ժպիտն է ճիշտը, ծիծաղել, հրհրալ, բան, դրանք
mi tesak esor urish anvanumnerov baner kan, afishner kan, vor mi hoki kangnum a bemum inchor baner anum, tak grumen nerkayatsum, da batsartsak nerkayatsman het kapchuni, nerkayatsuma mi poker ayl bana. Ինչպես եք վարվում ձեր ճանապարհին հանդիպող քարերի հետ։ Կարողանում եք դրանք վերցնել եւ մի կողմ դնել, թե այնուամենայնիվ ձեզ համար դժվար է փորձությունների միջով անցնելը եւ դրանք արագ հաղթահարելը։ Նայեք, ես երբեք իմ վարպետի խոսքը չեմ մոռանում։ Կուրսն ավարտելուց հետո Tiflisi Haikakan Tatronits Mikani Derasaner հարցրեցին թե ինչ կարող է անել Ալբերտը Սավարյան օրինակ Թատերական Ակադեմիան ավարտելուց հետո Նայեց ասաց ինձ թվում է ամեն ինչ Ես փորձում եմ արդարացնել արդեն լուսահոգի իմ վարպետի խոսքը ու լինել ցանկացած դերում ցանկացած դերում հասանելի հանդիսատեսի համար պարզ ու մատչելի նաև խրթին ինչ որտեղ նաև խրթին իսկ ինչքանով է բարդ ասեմ գուցե ես այդպես մտածում եմ չգիտեմ բայց եղան դերեր որ ինձ միտումնավոր տրվեցին պրավալի տանելու համար բայց ես գնացի այդ քայլին ու արդարացրեցի Հետագայում իրենք ինչ որ տեղ, ինչ որ կերպ այդ մասին ասեցին։ Ժամանակին բան կար, գերազանցական խորհուրդ կար։ Ամեն անգամ հասնում էին ինձ ներողություն բարերիս համար իհարկե, որ ինքս իմ մասին եմ ասում, մի տեսակ այնպես կիսա դիֆերանտներ էին կարդում։ Հետո Արմենը Մարության, մի օր հիշում եմ, բանի ժամանակ, գերազանցական խորհրդի ժամանակ Ելի հենց սկսեցին քննարկել Ալբերտի կատարած տվյալ դերը այսինչ ներկայացման մեջ։ Ասեց հերիք էլի Ալբերտի մասին խոսեք։ Այդ տղուն ինչ դեր տվեցիք, այն դերը կատարեց ու կատարեց բավականին լավ։ Այսինքն երբ հասնում ենք Ալբերտին, ասում է՝ «Անցում արեք, այդ դերը արդեն իր ամոց ստացված է»։ Սենց մի տեսակ հետո, քանի որ ես Թիֆլիսից էի եկել, Սունդուկյանը շատ այնպես տրադիցիոն, հա, շատ այնպես ծանրակշիր թատրոնա, մինչև այսօր էլ, ու յուրաքանչյուր ոք, յուրաքանչյուր դերասան, մի տեսակ կարծես թատրոններում այդպես ասում են, ունի իր տեղը, ու հերթական անգամ հիշում եմ, որ Արմեն Մարությանը ասեց, դու արդեն քո տեղն ունես այս թատրոնում, այսինքն այդ հատված կոչվածը, որը վերաբերում է միայն քեզ ու պատկանում ամ միայն քեզ, այդտեղ ոչ ոք չի կարող գրավել, դա քոնն է։ Ինչի համար ես իհարկե շատ ուրախ եմ, ու դա արել եմ իմ ներսի ուժի զորով, ինքս ինձ համոզելով, ինքս ինձ ապացուցելով, ինքս ինձ այդ քարերը, որ նշեցիք, կողքի տանելով, ու առանց ոչ մի ավելորդություն, առանց ոչ մի ավելորդ բաների կարողացա քարերը քաշել կողքի ու հասնել այն տեղը, որտեղ ես այսօր կամ։ Ու այսօր իմ տարիքային, հա, այսպես ասեմ, տարիքի բարձունքից ասում եմ, որ ես ուրախ եմ։ Ես ուրախ եմ ու կարծես թե ինձ մոտ ինչ-որ բան ստացվել է։ Ես չեմ հիշում մի դեպք, որ հանկարծ ինձ Ալբերտ Սաֆարյանի մասին մի բան ասեն, ես ասեմ, մի րոպե, ստոպ, դուք գործ ունեք լուրջ, հետաքրքիր, տաղանդավոր մարդու հետ, մի քիչ զգուշ եղեք, մի քիչ։ Ալբերտ Սաֆարյանը լուրջ դերասան է, Ալբերտ Սաֆարյանը, գիտեք ինչ, դերասաններ կան, որ տաղանդավոր են, դերասաններ կան, որ լուրջ են, դերասաններ կան, որ լավ դերասան են, դերասաններ կան, որ նույն դերը բոլոր դերերում, բոլոր պիեսներում խաղում են իրար նման, լիքը տենց դերասաններ կան։ Ալբերտ Սաֆարյանը պրոֆեսիոնալ դերասան է։ Ալբերտ Սաֆարյանի հետ ես շատ դերեր եմ խաղացել։ Մի դեպքում ես գլխավոր, ինքը երկրորդական, մի դեպքում ինքը գլխավոր, ես երկրորդական։ Ինքը շատ պրոֆեսիոնալ գրագետ դերասան է։ Ալբերտ Սաֆարյանի հետ լինել բեմում նշանակում է քեզ զգալ ապահով, որովհետև դու գործ ունես
մի դերասանի հետ, որ ոչ մի ռուսները լավ խոսք ունեն, պրոմխ չի տալու, հույս չունենաս, որ ինքը ինչ-որ տեղ թերանալու է, չէ, ընդհակառակ դու պիտի քեզ հավաքես, դու պիտի ձգվես, որ կարողանաս Ալբերտ Սաֆարյան դերասանի այդ պրոֆեսիոնալիզմին դիմանաս և աշխատես այդ տեսակի մեջ. Դա էլ մի ուրիշ ունակությունը, որը պիտի ունենա դերասանը, որը և ունի Ալբերտ Սաֆարյանը, նույնիսկ այդ ունակությունն էլ ունի։ Ամեն անգամ, երբ որ խոսքը գնում է Ալբերտ Սաֆարյանի մասին, ես մտքով գնում եմ մոտ մի 20 տարի հետ, 20, գուցե մի փոքր ավել, որովհետև պարբերաբար առիթ է եղել դեռ ռուսանողական տարիներից հետևել այն կերպարներին, որ մարմնավորել է Ալբերտ Սաֆարյանը։ Առաջին բանը, որ կուզեի ասել, դա այն է, որ ցանկացած կերպարի պարագայում, երբ որ Ալբերտը բեմում է, իրենից մի տեսակ հետաքրքիր և ամբողջական էներգիա է հոսում։ Կարծես աստվածային, աստծու տված այն շնորն է դա, որով ցանկացած պահի, երբ որ ինքը բեմահարթակում է, այդ էներգիան իրենից հոսում է։ Եվ կարծես թե ամեն կերպար, որ ինքը մարմնավորումը, ստեղծված է իր համար։ Եվ այդ ամեն ինչը ինքը շատ թեթևությամբ է անում, շատ հանգիստ անում, թվում է, թե բացարձակ, այսպես ոչ մի ճիկ չկա իր գործողությունների մեջ, իր կերպարների մեջ, իր կերպարները, այսպես, ինչպես իմ ուսուցիչը կասեր, արմունկներով չեն առաջ շարժում, այլ շատ հանգիստ են առաջ շարժում, թվում է, թե այդպես էլ պիտի լիներ։ Սա իհարկե այն շնորնա և այն վարպետությունը, որ ունի Ալբերտը։ Ունեցել եք դերասանի ճգնաժամը։ Իմ նախորդ հյուրը դրամատիկական թատրոնի հրաշալի դերասանուհիներից մեկն էր և դարձյալ խոսում էինք այդ մասին, դերասանի ճգնաժամի մասին։ Դուք անցել եք այս ճանապարհով, թե դեռ ոչ։ Ոչ, բայց եղել են դերեր, որ առանձնապես չեմ սիրել։ Ես դա կարող եմ համարել ճգնաժամ, բայց կատարել եմ պրոֆեսիոնալիզմի ուժով։ Ցանկացած բան պիտի արվի սիրով, ցանկացած բան աշխարում ինչ գոյություն ունի, դեր խաղալ, չգիտեմ, աշխատանք կատարել, ծառայել եկեղեցուն, գերեզմանափոր լինել, նույնիսկ այդ սիրով պիտի արվի, միանշանակ, եթե չկա սեր, գոյություն չունի ոչ մի բան, չի կարող գոյություն ունենալ ինչ-որ բան ընդհանրապես։ Ես այդ դերերը, որոնք ավելի քիչ եմ սիրել, քան ասենք մեկ այլ դերեր, ես դա համարում եմ ինձ համար ճգնաժամ, բայց կրկնում եմ որպես պրոֆեսիոնալ մարդ, որովհետև հանդիսատեսը դրանում բացարձակ ոչ մի մեղք չունի, եկել է տոմսա գնել, հա, տոմսա գնել ու սեփական կամքով ուզում է խաբվել, սեփական կամքով գալիս է խաբվելու, դու պարտավոր ես նրա համար անել այն ամենը, ինչ այդ ընթացքում, ասենք փորձերի ընթացքում արվելը։ Որևէ նշանակություն, դեր, տեղ ունեն ձեր կյանքում կոչումները։ Այսօր արդեն չէ։ Ինչու՞։ Ժամանակին կար այդ ձգտումը, որ հասնեիր ինչ-որ բանի, վաստակավորի կոչման, կար Լենինյան մրցանակ, մինչև վաստակավորը, հետո վաստակավոր, հետո ժողովրդական, հետո ՍՍՀ-ն, հա, ասենց այս կարգի մի հարցազրույցների ժամանակ, չեմ հիշում որ մեկի ժամանակ, ես ասեցի, որ մեծ դերասանների ժամանակներն ավարտվեցին, այլևս չկան մեծ դերասաններ, բայց ես երբեք չեմ կարող ասել, որ չկան տաղանդավոր դերասաններ, չկան մեծատաղանդ դերասաններ, չկան շնորհալի դերասաններ, կան, իհարկե, շատ կան ու փառք Աստծո որ կան, բայց մեծ դերասանների ժամանակն ավարտվեց հենց մեծ երկրի փլուզմամբ։ Վերջացավ այդ երկիրը ու վերջացան բոլոր, ցավոք մենք այլևս այդ հզոր երկիրը չենք, ոչ միայն ՍՍՀ-ի մասշտաբով, այլ հենց մեր, ու մենք չենք կարող ունենալ այդ կարգի մեծություններ, որտեղ դրան անպայման պետական միջամտություն է պետք։
առանց դրա չի լինի։ Եվ սեր, կերկնում եմ սեր, առանց սիրո դա չի լինի ոչ մի բան։ Ում գնահատականն է ձեզ համար կարևոր։ Իմ։ Միայն։ Չէ, միայն չէ, բայց իմ։ Դե նայեք, բեմադրիչը, եթե գոհ է քեզնից, ռեժիսորը, եթե գոհ է քեզնից, դա դեռ չի նշանակում, որ ամեն ինչ քեզ մոտ ստացվել է։ Եթե դու խելքը գլխին մարդ ես, խելքը գլխին դերասան ես, միքչել քեզնից պիտի գոհ լինես ինքդ։ Որովհետև եթե ռեժիսորը պատրաստ է պատասխան տալ բոլորի համար, ներկայացման համար, դու պատասխան ես տալի քո դերի, դու քո դերի ռեժիսորն ես, դու պիտի այդ ճանապարհը գծես։ Ու չլինի, որ ամեն անգամ ինչ-որ դերասանական արվեստը շատ նուրբ արվեստ է։ Չի կարելի ամեն անգամ մտնել բեմ ու ամեն անգամ սկսել նորից ինչ-որ բան։ Ներկայացման ընթացքում դու պիտի շարունակես, դու պիտի հասնես ավարտին։ Մենք մի ներկայացում ունեինք ժամանակին Թիֆլիսում, ես երևի մի րոպեով դուրս չէի գալիս բեմից, անթատ բեմում էի։ Հիմա ես ունեմ ներկայացում, որտեղ ընդամենը մի մուտք ունեմ, մտնում եմ ու պիտի հասցնեմ այդ մի մուտքի մեջ ավարտուն տեսարան ստանալ։ Ես պիտի գոհ լինեմ դրանից։ Էլի եմ ասում, եթե դու հենց այնպես ուղակի չես զբաղվում դրանով, այլ անում ես այն, ինչը սիրով ես անում։ Ես կարծում եմ, որ եթե ես գոհ եմ, բայց դեռ այդպես չի լինում, դեռ չի եղել այդպես, որ ես մինչևերջ գոհ լինեմ, գոհ եմ, բայց ասում եմ, այ այն հատվածը կարելի էր նորից փորձել, կամ մյուս ներկայացմանը կփորձեմ մի փոքր այլ կերպ խաղալ։ Ես ի դեպ այն դերասանների թվին եմ պատկանում, որ ամեն անգամ իհարկե սենց կտրուկ չեմ փոխում ոչ մի բան, բայց չեմ անում նույնը։ Գերխնդիրը ինձ մոտ մնում է նույնը, ճանապարհները փոխվում են, այսպես կգնամ, թե այսպես կգնամ հասնելու համար բեկետին, սա այլ խնդիր է։ Ես անթատ չեմ կարող նույն ճանապարհով գնալ, սիրում եմ անթատ, այսպես, բայց չեմ էլ ավարտում մինչևերջ, չի դառնում դա միանշանակ, որ վերջ, այսպես եմ գնալու ու վերջ, չէ, անթատ, անընդհատ կան այդ պրպտումները, անթատ այդ փնտրտուկները կան, բայց կրկնում եմ, հիմնական խնդրից չշեղվելով, սրանք կտրուկ բաներ չի կարելի անել թատրոնում, ընդհանրապես, սա շատ կարևոր է, թատրոնն ունի իր կանոնները, պայմանավորվում են ինչ-ինչ հարցերի շուրջ, զգում են ինչ-ինչ բաներ, անում են ինչ-ինչ բաներ պրոֆեսիոնալիզմի ուժով, բայց կտրուկ փոփոխության ենթարկել արածը, պատրաստածը պարզապես չի կարելի։ Քանի որ խոսում էինք գնահատված լինելուց եւ այլն, գնահատանքի որ ձևն է ձեզ համար կարևոր կամ գուցե էական, օրինակ, երբ ձեզ առաջարկում են գլխավոր դեր ստանալ կամ գուցե հանդիսատեսի ջերմ վերաբերմունքը ձեր նկատմամբ։ Երկուսն էլ ունեցել եմ եւ իհարկե առաջարկել են գլխավոր դեր, ունեցել եմ գլխավոր դեր եւ պակաս չի հանդիսատեսի սերը, այսօր ինչը ի դեպ առիթից օգտվելով ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր նրանց, ովքեր ինձ դրսում տեսնելիս ժպտում են, մոտենում են, նկարվում են, ինչ որտեղ նաեւ ասում ես, դե հիմա դրա ժամանակը չի, շտապ եմ պիտի գնամ, բայց թույլ չես տալիս քեզ ասել, որովհետև դու հանրային մարդ ես, բոլոր դեպքերում մարդը տեսնում է քեզ, ուզում է մոտենալ, ուզում է բարևել, ես մեծ սիրով դա անում եմ, մեծ սիրով։ Գնահատականը իհարկե ժողովուրդն է տալիս բոլոր դեպքերում, նայեք, ես վաստակավոր դերասան եմ, ինձ 10 տարի շարունակ կարելի ասել, ասում էին մյուս տարի, մյուս տարի, մյուս տարի, այն մյուս տարի կտանք, այն մյուս տարի կտանք, վերջը տվեցին, ծիծաղելի էր, շատ ծիծաղելի էր, շատ հայտնի դերասաններ կան, որոնք սովետական միության մասշտաբով եմ ասում, որոնք չեն էլ ունեցել ու այդպես էլ չունեցան, մահացան, որտև չի կարելի ինչ-որ սահման դնել, այս տարիքում կստանաս այդ կոչումը, չէ, այդպես չի, այդպես չի, կան դերասաններ ստանում են 25 տարեկանում, կան դերասաններ ստանում են, Բատալովը օրինակ 39 տարեկանում ստացել է ՍՍՄ ժողովրդականի կոչում, Բանդարչուկը առանց վաստակավորի ստացել է ՍՍՄ ժողովրդականի կոչում, Փարաջանովը չուներ մինչև կյանքի վերջը, վերջում տվեցին Հայաստանի Հանրապետության վաստակավոր գործիչ, ինչը ինքը ասեց, ինձ փչացրեցին,
բարիս բունի մաստով ինձ փչացրեցին տալով այդ կոչումը։ Ես հայտնի Սերգեյ Փարաջանովն էի, հիմա դարա Հայաստանի Հանրապետության վաստակավոր գործիչ, որը հեչ պետք չէր։ Ի դեպ Սերգեյ Փարաջանովին տալ այդ կոչումը հեչ պետք չէր։ Բացարձակ։ Բեմի վրա ինքը կերպարի կյանքով է ապրում։ Իսկ կյանքում ընդհանրապես թե տանը թե դրսում ինքը նույն մարդը, նույն բարի, նույն համեստ, չնայած նրան, որ ինքը չափազանց ժողովրդական մարդ է, նրան շատերն են սիրում, շատ շատերը։ Սկսում դա ինձ վրա շատ էր ազդում, բայց հիմա ես արդեն քիչ-քիչ ներգրավում եմ դրա մեջ ու արդեն հասկանում եմ, երբ մարդիկ մոտենում են, նկարվենք ձեզ հետ և այլն նմանատիպ խնդրանքներով, հանգիստ տնից դուրս գալ չի լինում, այսպես ասեմ։ Մեր հասարակությունը շատ է սիրում քննադատել նրանց, ովքեր խաղում են սերիալներում։ Դուք ինչ կասեք այս մասին, ինչպիսին է ձեր դիրքորոշումը։ Կամ ինչու ենք քննադատում այդ դերասաններին։ Չգիտեմ, ժամանակներն են այդպիսին։ Նայեք, ժամանակին կար հեռուստատատրոն, ամեն երկուշաբթի, ես չգիտեմ, դուք հասել եք այդ տարիքին, թե չէ, որ դիտեիք այդ ամեն երկուշաբթի օրը, ընդ որում միայն Հայաստանում չէ, նաև Թիֆլիսում, նաև, չգիտեմ, այլ երկրներում կար այդ բանը, հեռուստատատրոն կար, որ ամեն երկուշաբթի օրը մարդկանց հավաքում էր հեռուստացույցի շուրջ, նրանք ովքեր չէին կարողանում կամ ժամանակ չէին ունենում կամ չէին ուզում գալ, ի վերջո չգիտեմ, հեռուստատեսությունը միտումնավոր նրանց բերում էր դեպի դա, ցուցադրում էր այս կամ այն թատրոնի ներկայացումները։ Հիմա դա փոխարինվել է սերիալներով, ինչը կարծում եմ վատ բան չի, մանավանդ մեր երկրում այսօր դեռ կառուցվող, դեռ ոտի կանգնող, հա, այսպես երկրում, որտեղ մարդիկ աշխատանք ունեն, ի վերջո կարելի է սա գոնե հասկանալ, թող որ փոքր աշխատավարձով, ոչինչ, բայց ունեն աշխատանք, ունեն զբաղմունք։ Ես օրինակ, Աստված մի արա, ասես թատրոնը հո մոդա չի, որ մոդայից դուրս գա, ասեն, էլ թատրոն չեն գնում կամ կինոն այլևս չի նկարվում, թող լինի սերիալ։ Բայց եթե դա մի օր չլինի, ես ինձ ավելորդ մարդ կհամարեմ ընդհանրապես։ Ընդհանրապես ավելորդ մարդ կհամարեմ, ես առանց թատրոնի ինձ համար շատ բարդ կլինի կյանքը։ Հա, կապրեմ, չեմ մեռնի, բայց դա նշանակում է ապրել, չմեռնելը դա դեռ ապրել չի։ Չմեռնելը դա առանձին բան է, ապրելը առանձին։ Էնպես որ ես կոչ եմ անում բոլորին նաև չքննադատել, ընդհակառակը նայել ու չհամեմատել նաև ոչ մի երկրի հետ, ոչ մի դերասանի հետ, նայել այն ինչ որ մատուցվում է։ Ես հասկանում եմ, որ կան մարդիկ, ովքեր չպիտի Երևան եթերում նաև, այդ չդերասան կոչվածները, թող ինձ ներեն, բայց չասել նույնպես չեմ կարող, թող իրենց գործով զբաղվեն, ես չեմ անում իրենց աշխատանքը, չեմ էլ ուզում անել, որտեղ ես չեմ սիրում այդ աշխատանքը, ես սիրում եմ այս աշխատանքը։ Հասկանում եմ նաև ինչի միշտ չէ, որ դերասաններն են զբաղված, աշխարհում ընդունված բան է, նույնիսկ Հոլիվուդում նկարվում են չդերասաններ, բայց այդ չդերասանները դուր են բացում, հրավիրում են հյուրերին ներս, բան են բերում, չգիտեմ, պատնոսով թեյ են մատուցում եւ այլն, այս կարգի դերեր են ունենում, ոչ թե դեր, որ ծանրակշիռ դեր կարող են տալ, թեկուզ եւ փոքր էպիզոդ, ախր այդ մարդը ոնց ասեմ, տեքստը ասելով հո չի դերասանը, տեքստը ոնց ասելով ա դերասանը, ոնց ասես այդ տեքստը, չէ որ դու կանգնած ես, թող լինի այսօրվա սցենարիստի կամ չգիտեմ հայտնի դրամատուրգի ու հանդիսատեսի արանքում կանգնած ես դու որպես դերասան, վերցնելով նրանից, դրամատուրգից կամ սցենարիստից, ամփոփելով քո մեջ, նայած թե ինչ խնդիր ունեք, ինչին եք ուզում շեշտադրում անել, ասում ես այդ մասին հանդիսատեսին, ու հանդիսատեսը չպտի նստի ռեբուս լուծի, ասի, ինչի ասեց, ինչի ասեց, բան չի սենց ասեց, չէ, պիտի հասկանա շատ կոնկրետ, պիտի հուզվես, պիտի ցավ պատճառես ինքդ քեզ, որ այն մարդը ընդեղ նստած ասի, դե լավ չի էլի, սենց չի կարելի էլի, մեղք է այդ մարդը, չգիտեմ, ինչ որ ցավս գա, ինքն էլ կարողանաս փոխանցել այդ հույզը նրան, եթե չէ, ուրեմն չէ, ոչ մի բանի պետք չի։ Ինչպես եք ընդունում առաջարկները,
որևէ սկզբունքայնություն ունեք, օրինակ կարևոր է սցենարական պլանը կամ գուցե դերասանական կազմը, ինչն եք կարևորում առաջարկն ընդունելիս? Միանշանակ այն ինչ որ ասեցիք, անմիջապես հարցնում եմ ով է նկարում, ով է սցենարի հեղինակը, ովքեր են լինելու իմ անմիջական պարտներները։ Գիտեք, էլի եմ ասում, տեսեք, կարող է սերիալի արանքում պատահի մեկը, որը դերասան չի, բայց գալիս ասում է ընդամենը տա-տա-տա, տա-տա-տա ու վերջ գնում է, բայց հիմնական կերպար խաղացողը, քո պարտները, ով է լինելու, սա շատ կարևոր է։ Որքան ես դու տարապելու հետը կամ որքան հաճույքով ես անելու այդ գործը։ Կինա տղամարդա կարևոր չի։ Կարևորը, որ գիտեք, մեկ-մեկ կա, որ սենց ինքս ինձ նստած տանը մտածում եմ, ասում եմ, Աստված իմ, ախր հազար ներողություն թող թույլ տվի սա ինձ ասել, որովհետև ես հույս ունեմ, որ կլսեն մարդիկ, կհասկանան ի վերջո։ Ես կարծես, թե արդեն բարձրագույն մաթեմատիկա եմ անցնում այս գործում, մարդիկ գալիս են քեզ հետ աշխատելու, որոնք էլեմենտար այբուբենը չգիտեն։ Բայց ստիպված ես նրա հետ աշխատել։ Ինչի, որովհետև դե այսօր այդ երկրում ես ապրում։ Եթե ուզում ես քեզ մի փոքր լավ վարձատրեն, ուրեմն նա պիտի խաղա։ Եթե չէ, ուրեմն բերում են դերասանի, դերասանն էլ մի օրվա համար չի գալիս խաղալու, մի օրով կամ մի փոքր էպիզոդ խաղալու։ Գալիս են մի երկու-երեք օր հետո սպանում են, նեղվում է դերասանը, ասում է, դե բերեիք ինչ-որ մեկին այդպես դերի համար։ Էլի եմ ասում, դա աշխարհում ընդունված բան է։ Խաղացած բոլոր դերերը համարյա չեմ ասի ստացվել են, շատ լավ են եղել, շատ լավ։ Նրա ստեղծած բոլոր կերպարներն ունեն իրենց տեսակը, ունեն իրենց գույնը, ունեն իրենց կոնցեպցիան, ինչպես ներկայացումը ունի իր կոնցեպցիան, այնպես էլ դերը ունի իր կոնցեպցիան, որի մասին քիչ դերասաններ են մտածում, բայց Սաֆարյանը այդ դերասաններից չի, որ դրա մասին չմտածի։ Ինքը ուղղակի չի խաղա այդ դերը, ասի չէ, ես բան եմ, կոլոտ եմ այդ դերի համար, չի խաղա, ինքը լուրջ դերասան է, ինքը պրոֆեսիոնալ դերասան է։ Մի վարկյան չեմ տատանվի ու կասեմ, տաղանդավոր դերասան է։ Ինչ խորհուրդ կտայիք ինքներդ ձեզ, եթե հանդիպեիք 20 տարեկան։ 20 տարեկանում։ Գիտեք ցավը որն է։ Ինչքան էլ խորհուրդ տայի, վախենամ ես նույն ճանապարհը անցնեի նորից, որովհետև էլի հանգում եմ նրան, որ կա սերը դեպի տվյալ ընտրած աշխատանքը քո, տվյալ գործը։ Ես աշխարհում երկու թատրոն կա, որ սիրում եմ, դա Թիֆլիսի հայկական թատրոնն է և Սունդուկյանի անվան թատրոնն է։ Այնպես չի, որ մնացածը չեմ սիրում, բայց սրանք գերադասում եմ։ Իսկ դուք այցելում եք մյուս թատրոններ։ Իհարկե, իհարկե։ Ես բոլորովին վերջերս էի, էլի չեմ ուզում անուններ տալ, հա, բայց իհարկե անպայման գնում եմ, երբ կարողանում եմ, բնականաբար, որովհետև զբաղվածությունս հիմա մի փոքր քիչ է, բայց եթերում լինում եմ, այսինքն նկարվում եմ շատ, հենց ազատ ժամանակ եմ ունենում, անպայման կնոջս հետ այցելում ենք այս կամ այն թատրոնները։ Գերադասելով անպայման մեր է նաև։ Ովքեր են ապրում Ալբերտ Սաֆարյանի աշխարհում։ Երբ դեռ ծնողներս կային, ինձ նմանատիպ մի հարց տվեցին, ես այսպես հերթականություն կարծես թե ձևակերպեցի իրենց մեջ, սկզբում ծնողներս, հետո ընկերներս, մոտ ընկերներս, հետո թատրոնը։ Իմ աշխարհում հիմա ապրում են, դե ծնողներս չկան, ապրում են իմ մտապատկերում, ապրում է իմ ընտանիքը, ես վերջերս եմ ամուսնացել, գիտեք, կինս, և անպայման ընկերներս, ես ունեմ շատ լավ ընկերներ։ Ինքը իր աշխատանքին վերաբերվում է լրիվ բացառիկ ուրիշ կերպ, թատրոնը կյանքի գլխավոր երևի տեղն է գրավում, իհարկե նաև ես։ Ինքը ավելի շատ մտածում է իր ընկերոջ մասին, քան իր մասին։ Ունի հարգանք դեպի իրենից մեծը, զարմանալի դաստիարակված մարդ է, ունի
ունի վերաբերմունք դեպի կինը, կնոջ հանդեպ, ինչպես վերաբերվի կնոջը, ինչպես վերաբերվի իր ընկերոջը, ինչպես իրեն պահի, երբ հյուր ենք գնում, ինչպես իրեն պահի, երբ հյուր չենք գնում, իր լավագույն կողմերով օժտված անձնավորությունը Ալբերտը, նրա հետ երբ ճանապարհ ես գնում, քեզ ապահով ես զգում, երբեք սոված չես մնա, ինքը չի թողնի, ինքը տենց տղա է, ինքը մի կտոր հաց չի ուտի, եթե իմանա, որ դու ինչ-որ հյուրանոցում ես ու ոնդեղ մենակ ես, մեկ էլ կտենաս կողքի տա, արմա վերկաց գնանք, ես ու ես նստես, տենց բաներ ունի ինքը, շատ մարդկային բարձր արժեքներ ունի։ Իր ամենամարդկային, եթե այսպես պետք է մեկ բան առանձնացնեմ, ապա իր ընկերասիրությունը, իր ընկերներին տրվելու, նրանց հետ առաջ շարժվելու, նրանց խնդիրները կիսելու, նրանց ուրախություններով ուրախանալու, նրանց ցանկացած պահի այդ ընկերասիրությունը և ընկերային միջավայրի հետ լինելը, ես դա շատ բարձր եմ գնահատում իր մեջ։ Շատ մեծ ընկերական շրջապատ ունի, բայց կա շատ սուղ մտերիմ ընկերների ինչ-որ օղակ, նվիրված է շատ ու նվիրված են իրեն։ Սիրում է ընկերությունը։ Ինչ է փոխել սերը ձեր կյանքում։ Ժամանակին մի ինտերվյու կար, որը այսօր էլ կա Սովետական Վրաստան թերթում, գրած էր «Բարի ողջույն քեզ, թատրոն իմ առաջին սեր»։ Ես թատրոնն եմ սիրել ծնողներից հետո։ Սիրում եմ մինչև այսօր իմ նեղ շրջանի ընկերներին, ովքեր այսօր Երևանում են ապրում, էլի, նրանք էլ աշխատում են այս թատրոնում, և սիրում եմ իհարկե կնոջս շատ, ում բոլորովին վերջերս եմ հայտնաբերել, ինչի համար շատ-շատ ուրախ եմ։ Ընտանիքի կայացման հիմքում գերագնահատում եք կնոջ, թե տղամարդու դերը։ Կան հարցեր, որտեղ գեներալը ինքն է։ Հենց մի բան ալինում, ասում եմ, դու որոշի, գեներալը դու ես։ Այս հարցում ես չկամ։ Բայց հիմնական հարցերում իհարկե գեներալի սիմուսը ես եմ։ Ձեզ բավական հեշտ է նույնականացնել այն կերպարների հետ, որոնք դուք մարմնավորում եք։ Բայց ինչպիսին է Ալբերտ Սաֆարյանը իրական կյանքում։ Դուք էմոցիոնալ բռնկ ունեք հիմնականում ձեր կերպարներում։ Ինչպիսին եք դուք տանը բեմից և էկրանից այն կողմ։ Իմ բոլոր կերպարները կոնկրետ մարդիկ են։ Երևի այդ է պատճառը, որ կարողանում են մարդիկ նմանացնել ինձ, թեև փորձում եմ ինչքան հնարավոր է հեռացնել ինձնից, որտեվ ես գոնե գիտեմ, որ ես իմ ոչ մի կերպարի հետ այդքան մտերմություն ու նմանություն չունեմ, բայց իրենք կոնկրետ մարդիկ են։ Կերպար կա, որ ես նույնիսկ հորս եմ խաղում, կերպար կա, որ մեր հարևանն է, շատ կոնկրետ մարդիկ են։ Կերպար կա, որ ես թատրոնի դերասանն է, ես իրեն էլ եմ մարմնավորում, բայց ինքը չգիտի, մի խոսքով, կան, շատ կան այդպիսին։ Իսկ տանը ես ամենասովորական մարդն եմ, ինչպես բոլորը, հաց եմ ուտում, քրտնում եմ, քնում եմ, համբերատար եմ բոլոր դեպքերում, համբերատար եմ, զանգակ բամբակի պատմություն կա է, թե պետ մեր մոտ այդ բանը չկա, բայց եթե ասենք Աստված մի արած է, կինս լինի զանգակ, կամ չգիտեմ ինչ-որ մեկը զանգակ, ես բամբակի դերում եմ տանը և փորձում եմ ամեն ինչ բերել այսպես հավասարեցնել, հասկացնել ու հանդարտեցնել։ Ինքը երբեք իրեն թույլ չի տա իրան այնպես պահի, ինքը, չգիտեմ, ինչ դեր ուզում ա խաղա, չէ, ինքն միշտ կյանքում Ալբերտ Սաֆարյանն է, բեմում բոլորովին ուրիշ մարդ է Ալբերտը։ Ես լավ գիտեմ Ալբերտ Սաֆարյանին, ես լավ գիտեմ իր տեսակը։ Գիտեք, շատ գործ ընկերության մեջ, հա, ընկերությունը իր հերթին կյանքում, տարբեր սիտուացիաներում, որոնց մեջ մենք ապրում ենք, բայց նաև գոյություն ունի աշխատանքային հարաբերություն, գոյություն ունի աշխատանքային գործընկերություն, և
այստեղ եւ հատկապես արվեստում շատ կարեւոր է այդ սահմանների գիտակցումը, որը ունի Ալբերտը իր մեջ դա կա։ Այն որտեղ է սկսվում քո իրավունքը, որտեղ է վերջանում քո սահմանը, այս հարաբերությունները, որոնք շատ նուրբ են, բայց միշտ չէ, որ այդ նրբությունները գիտակցված են շատ ու շատ մարդկանց կողմից, ես կարող եմ ասել, որ Ալբերտի կողմից դա ամբողջապես գիտակցված է, եւ նրա հետ իսկապես հաճելի է աշխատելը, որովհետեւ նա որևէ դեպքում, ես չեմ հիշում, մենք շուրջ 6-7 տարի է ամեն օր միասին աշխատում ենք, եւ ես չեմ կարող հիշել մի օր, մի ժոպե, որ իր կողմից որևէ պրոբլեմ ենք նկատել կամ ստացել։ Ճիշտ հակառակը, իր մեջ կարծես իր տարածության մեջ, իր աուրայի մեջ կարծես այդ խնդիրները, եթե լինում են, նույնիսկ վերացած են, եւ ինքը միշտ փորձում է, որ ես նույնպես շատ բարձր եմ գնահատում, միշտ փորձում է լինել դրական։ Ընդհանրապես դա նույնպես շատ բան է ասում մարդու մասին, երբ որ մարդ միշտ փորձում է լինել դրական եւ ստեղծել դրական մթնոլորտի շուրջ։ Թերադրեք ինձ բաղադրիչներ, որոնցից կարելի է ստանալ երջանկություն։ Սիրելա պետք, ուրիշ ոչինչ։ Սիրել։ Նայեք, ես Սունդուկյան թատրոնի փոքր բեմում մի ներկայացում եմ արել վրացի հեղինակի Նոդար Դումբաձեի, որը շատ հայտնի է, նաև հայտնի էր համենայն դեպս Հայաստանում եւ ամբողջ սովետական միությունում։ Կուկարաչա է կոչում, կա նաև ֆիլմը։ Ինքը մի քիչ ավելի պատկանում է 39-41 թվականներին, այսպես, որտեվ շատ կոնկրետ անձիկ կան ու կոնկրետ դեպքը տեղի է ունեցել Թիֆլիսում հենց այդ թվականներին։ Ես հանել եմ այն հատվածները այդ ներկայացումից, որոնք ինձ չեն հուզում։ Այնտեղ Ստալինի մասին կա ինչ-որ պատմություններ, պատերազմի մասին կա ինչ-որ պատմություններ։ Ինձ այդտեղ կա սիրո թեմա, մի աղջիկ եւ երկու տղամարդ, որից մեկը կարելի ասել երևի օրենքով գող է, այսպես, մեկը ոստիկան, այն ժամանակ միլիցիոներ։ Երկուսով սիրահարված են այդ աղջկան։ Ամեն մեկը յուրովի, բնականաբար, ինձ այդ եռանկյունին ա հուզել, դրանց սերը։ Այն մնացածը հանել եմ, դրել եմ կողքի, դրանք լալայներ են, որոնք էական չի հանդիսատեսին էլ ինձ համար էլ։ Ես փորձում եմ հանդիսատեսին տալ այն, ինչը հուզում է ինձ, ու փորձում եմ, որ հանդիսատեսն էլ գնա դրա հետևից, ու անկախ նրանից, թե ինչ կկատարվի ներկայացման ընթացքում, ով ում կսիրի, ով ում կխփի, ով ում կսպանի, ես առաջարկում եմ դիտել այս մոտեցումը ու հասկանալ, որ սերն ավելի գնահատելի, գողի ու աղջկա, թե ոստիկանի ու աղջկա։ Այլ բանա, որ պատասխանը կա ներկայացման մեջ, բայց դու ոնց ես նայում այդ ամեն ինչին, դու ինչ կցանկանայիր, սա է կարևորը, ինչ կտանես այդ տեղից քեզ հետ։ Ես կարծում եմ ամեն մի խնդիր առաջանում է հենց սիրո պակասից։ Ես մի անգամ էլ այդ հարցազրույցի ժամանակ ասել եմ, առասարակ մեր մեջ սերը քչացել է կամ վերացել է, չգիտեմ, թատրոնում, մեր տանը, քաղաքում, փողոցում, հանրապետությունում, երկրում, չգիտեմ, երկիր մոլորակում, սերը պակասել է առասարակ, ամեն ինչի նկատ, մարդը մարդու նկատմամբ սերը պակասել է, հարգանքը պակասել է։ Մի տեսակ ասում ես, բարև, ասում ես, փող չունեմ, նենց բան, դե չգիտեմ, արդեն փաթ հանգնում լեզուս, չես իմանում ինչ ասես։ Սերն է պետք, որ մարդկանց մեջ վերականգնվի, հավատը, հավատը դեպի մարդը, հավատը դեպի եկեղեցին, հավատը դեպի թատրոնը, հավատը ամեն ինչի նկատմամբ։ Մարդկային հարաբերություններում կա որևէ բան, որը դուք չեք կարող ներել։ Հա, անտարբերությունը։ Գիտեք, ամեն ինչը կատեգորիա ունի,
Աստված մի արած է, նենց բաներ եմ ասում, որ յուրաքանչյուր մարդ կարող այդ փաստի առաջ կանգնել, բայց թող սա լինի ուղակի այսպես բար, որը օգտագործում ենք։ Կարող ես վախից դավաճանել, սա կատեգորիա է, կարող ես վախից ինքնազոհվել, կարող ես, չգիտեմ, գնալ դեպի դա, ամեն ինչ անել, բայց լինել անտարբեր ամեն ինչի նկատմամբ, սա վտանգավոր է, յուրաքանչյուրի համար է վտանգավոր։ Լինել անտարբեր ընտանիքում, լինել անտարբեր երկրի նկատմամբ, լինել անտարբեր տվյալ դեպքում, վերցնենք ինձ, ասենք հա թատրոնի հանդեպ անտարբերություն ունենամ, թե ինչա կատարվում թատրոնում, չէ, օրինակ ես շատ ուրախ եմ, մերոնք մեկնում են հյուրախաղերի Լենինգրադ, այսինքն թե հա հենց Լենինգրադ, ես հին մարդ եմ, մի քիչ հին լեզվով ասեմ, Լենինգրադ, Սանկտ Պետերբուրգ, հյուրախաղերի ցանկանում եմ հաջողություն ունենան ու լավ վերադառնան, հաղթանակով վերադառնան։ Պիտի ունենաս դա, անտարբեր չլինես այդ ամեն ինչի հանդեպ։ Եթե չկա, չի էլ լինի։ Անտարբերությունը։ Ինքը չունի չներելու հատկություն։ Ինքը չունի այդ բնավորության գիծը։ Մեր տան չարը ես եմ, ես չեմ կարողանում ներել, օրինակ։ Իսկ ինքը ամեն կերպ փորձում է մարդկանց արդարացնել, թե պետ ներել ասելով, ինքը հետադարձ քայլ երբեք չի անում։ Կարող է մարդուն բարևել, շփվել մարդու հետ, բայց այդ մարդը արդեն իր կյանքում տեղ չունի։ Չեմ կարծում ինքը չի ների ինչ-որ մեկի, ինչ-որ արված կամ չարված բանի համար։ Ով կարող է դառնալ ձեր ընկերը։ Կիրթ մարդը բոլոր դեպքերում, կիրթ մարդը, ես տեսեք, կենցաղային օրինակ եմ բերում, բայց եթե դրսում ինձ հետ փորձում են նկարվել մարդիկ, ես նորմալ եմ դա դիտարկում, որովհետև էլի եմ ասում, հանրային մարդ ես, մարդը ուզում ա քեզ հետ նկարվի, քեզ սիրում ա, հարգում ա, չգիտեմ, եւ այլն, բայց որ նկարվելու ժամանակ փորձում ա թևը գցել ուսդ, ցենց վզովդ, ասում ես մի հատ թևը հետ քաշի, դա պիտի մարդը իր ներսում ունենա այդ։ Մարդ կա նայում ա ինձ, ամաչում ա բարևի, ես եմ բարևում, ասում եմ նորմալ ա, ու հետո ինքը խոստովանում, ասում ամաչում էի ձեզ բարևել, ես հիշեցի նույն բանը, ես հյուրախաղերի էի 92 թվականին Սունդուկյան թատրոնում հյուրախաղերի էի, երջանկա հիշատակ Խորեն Բաբկենիչը անցավ, Աբրահամյան անցավ, ես հենց մեխվեցի պատին, ասենց եկավ անցավ, ես մորուկ կարծես թե միշտ եմ պահել, ասենց եկավ մորուկիցս, ասենց բռնեց, ասեց, «Էդ լավ է, որ քո մորուկն է, կարգին տղա ես, բայց որ անցնում եմ, քիչ ես բարևում»։ Ասեցի, ես ուղղակի ամաչեցի ձեզ բարևել, ամոթից։ Այսօր չկա այդ ամեն ինչը կորելա, լավ է, որ կորելա, չկա, բայց կարելի է ձեռքերին ասենց ազատություն չտալ, կարելի է մի քիչ գիրտ խոսել։ Եթե ձեզ տրվեր մեկ հնարավորություն ձեր կյանքում ինչ-որ բան փոխելու, ինչ կփոխեիք։ Իհարկե դա հնարավոր չի, բայց ծնողներիս հետ կբերեի։ Ինչ կասայիք նրանց, եթե տեսնեիք։ Ոչինչ։ Կգրկեի ու վերջ, այդքան բան։ Շնորհակալ եմ, պարոն Սաֆարյան, ինձ համար շատ հետաքրքիր, գեղեցիկ, տպավորիչ անկեղծ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ ու ասեմ, որ ինչ լավ է, որ տարբերվում է ձեր հաղորդումը բոլոր մյուս հաղորդումներից։ Չեմ ուզում փնովել ու չեմ էլ փնովում մյուս հաղորդումները, նրանք այդ տեսանկյունն ունեն, ես կարոտ էի մնացել այս տեսանկյունին ու ստերեոտիպին, այդպես էլ ստացվեց, որովհետև ամեն անգամ ասել, թե
ինչ դեր եմ ցանկանում խաղալ, կամ որտեղ եմ ծնվել, կամ ինչի եմ ծնվել, կամ չգիտեմ, այս կարգի բաներ արդեն ասել եմ, էլի, մի քանի անգամ ասել եմ, շատ եմ ասել. Այս կարգի խոսակցություն չէի ունեցել. Շնորհակալ եմ, որ վերջում այդ հարցը տվեցիք, հույզ առաջացրեցիք ինձ մոտ, հուզվեցի. Ես կարծում եմ, որ նրանք շատ ուրախ կլինեին համենայն դեպս տեսնել ձեր գեղեցիկ ընտանիքը։ Հա։ Շնորհակալ եմ, պարոն Սաֆարյան։ Ես էլ եմ շնորհակալ։ Ձեզ հետ հայ պերսոնաներ։ Կհանդիպենք։